Սյունիք հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում լուրերը ատվականը, բարև ձեզ։ Մարտի 21-ին ժամը 12:20-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայող ՄԳ-ն մարտական հնակեցնուն տեղափոխելիս ըստ նախնական տեղեկությունների ցածր տեսանելիության եւ մարախուղի պատճառով մեքենայով հայտնվել է ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածքում։ Անմիջապես ձեռնարկվել են որոնողափրկարարական աշխատանքներ, քայլեր են ձեռնարկվում նրան վերադարձնելու ուղղությամբ։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Սյունիքի մարզում շարունակվում է շարժական մամոգրաֆիկ սարքի շրջագայությունը։ Այն երկու ամսով է տեղակայված կապանում, ինչը նշանակում է, որ մինչև ապրիլի 20-ը 50-ից 70 տարեկան կանայք անվճար հետազոտություն անցնելու, ինչպես նաև խնդիրը բացահայտվելու դեպքում անվճար բուժվելու հնարավորություն կստանան, պատմում է Անի Գրիգորյանը։ Ընդամենը 10 րոպե տևողությամբ հետազոտություն կրծքագեղձում գոյացություններ հայտնաբերելու կամ դրանց բացակայությունը որոշելու համար։ Փետրվարի 20-ից ապրիլի 20-ը ընկած ժամանակահատվածում Կապան համայնքի 50-ից 70 տարեկանի միջակայքում գտնվող կանայք կարող են անցնել մամոգրաֆիկ սքրինինգը բացառապես անվճար։ Ժողովուրդը գիտակցում է, որ այս հետազոտությունը իրենց համար կարևոր հետազոտություն է, քանի որ ուռուցքները արդեն կարելի ասել ակտիվացել են, ծաղկման փուլում են, ու իրենք հասկանալով, որ մի գուցե հենց սա է ճիշտը, որ պիտի մոտենան հետազոտվեն ու շուտ հայտնաբերվի, շուտ առաջն առնվի։ 700-ից ավել կին է հետազոտվել, դա իհարկե շատ գովելի է, օրական մենք ունենք 50-ից ավել կին հետազոտվող։ Առաջին հետազոտվողների տվյալները արդեն իսկ փոխանցվել են ընտանեկան բժիշկներին, ըստ կարիքի ոմանք ուղեգրվել են ուռուցկաբանության ազգային կենտրոն լրացուցիչ հետազոտությունների։ Ռենտգեն լաբորանտ Նունե Խաչատրյանի խոսքով քաղաքացիների շրջանում իրազեկվածության մակարդակը գոհացնող է, ավելորդ անգամ ստիպված չեն պատճառաբանել սքրինինգի կարևորությունը։ Հետազոտությունը բացառապես անցավ է և անվտանգ։ Տվյալ մարդուն կանգնացնում ենք այստեղ, կուրծքը տեղադրում ենք ապարատին, թեթևակի հպումով կարողանում ենք կարգավորել համակարգչով ու նկարում ենք 4 գեղեցիկ նկար։ Կախված նրանից, որ ինչքան գեղեցիկ կնկարենք նկարները, այնքան սիրուն ու լավ պատասխաններ են ստանալու, դա մեր պայմանն է։ Ընձեռված հնարավորությունը արտոնություն են համարում կապանցի կանայք։ Հետազոտությունը մատչելիներից չէ և սովորաբար կատարվում է մայրաքաղաքում։ Քանի որ ամեն օր չի, որ կարելի է կապանում ստուգվել, քանի եկել են մարդիկ, հասել էստեղ, որպեսի մեզ լավություն անեն, մենք պետք է օգտվենք այդ հնարավորությունից, պետք է սովորենք գրաֆիկով ստուգվել, փակ օրգանիզմը չես կարա իմանաս, ներսում ինչ կա, պիտի ստուգվես։ Ճիշտ նարդին կսաշման, թա ամին զանգել են տեղեկացրել, իսկ ներկայացրել, եթե հնարավորություն կա, կարելի ամեն ինչ ստուգված։ Մամոգրաֆիկ սքրինինգի ծրագիրը մեկնարկել է դեռ 2021 թվականին։ Լոռիում և Տավուշում արդեն իսկ իրականացվել է շուրջ 15,000 անվճար հետազոտություն։ Սյունիքում ծրագիրը ավարտելուց հետո թիվը կգերազանցի 20,000-ը։ Շարժողական մամոգրաֆը Կապանից կուղևորվի Քաջարան, այնուհետև Մեղրի։ Կապանի երկրագիտական թանգարանում մարտի 20-ից 31-ը կգործի հայ-իրանական մշակութային կապերի նվիրված ցուցադրություն, ներկայացված են 4 տեսակի նմուշներ, որոնք վերաբերում են տարբեր ժամանակաշրջաններին։ Մանրամասները տեսանյութում։ Կապրի այս չափն ու կարգը շատ տարիներ դեռ երկար, թեկուզ մարմինը սանկենթան լինի հողին հավասար։ Սաադիի Գոլեսթանից ընտրված խոսքերով խորագրով հայ-իրանական ցուցադրություն է բացվել Կապանի երկրագիտական թանգարանում։ Տողերը աճանան գետի վրա Շահ Աբասի որդու նախաձեռնությամբ 17-րդ դարում կառուցված կամրջի արձանագրությունից են և վկայում են հայ-իրանական դարավոր մշակութային բարեկամության մասին։ Կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոսարանից եկած այցելուները տպավորված են նման վերաբերմունքից։ Շունավքերը խոշոր շոդան։ Շատ ուրախացա, երբ ստացա հրավերը, գալուց հետո ավելի շատ զարմացա տեսածիցս։ Ցուցանմուշները վկայում են, որ այս քաղաքի հետ երկար տարիներ կապեր ենք ունեցել։ Մեր մշակույթները մոտ են իրար և հաճելի է նկատել, որ այստեղ գնահատում են մեր մշակույթը, արվեստը։ 4 տեսակի թանգարանային նմուշներ են ներկայացված։ Օրինակ Իրանի հյուսիսարևմուտքում և Թավրիզում պատրաստված գորգերը մեզ մոտ հիմնականում բերվել են 20-րդ դարի 20-ական թվականներին։ Ունենք գորգ, որը կիսված է, ինչպես մենք դա իմացանք, երբ տարիներ առաջ թանգարանում գորգերի մաքրման, պահպանման աշխատանք է կատարվում,
մոտեցա Միկին եւ նշեց, որ այս գորգը իրենց է պատկանել եւ իր կիսուրը, այդ գորգը կիսել է երկու մասի, մի մասը տվել է մյուս հարսին, մյուս մասը տվել է մյուս հարսին եւ այդ գորգը հասել է մեզ եւ պահպանում ենք մենք։ Լուսանկարների մեծ մասը 1925-ից 27 թվականների Պարսկաստանի Արորյան է ներկայացնում եւ արվել է Կապանցի պատվական Եղիազարյանի ձեռքով։ Ցուցանմուշների հաջորդ խումբը տարբեր ժամանակաշրջաններին թվագրվող մետաղադրամներն են, որոնց մեծ մասը այստեղ հիմնականում հայտնվել է 1946 թվականի հայրենադարձության եւ հատկապես Ագուլիսի եւ Ջուղայի հետ ակտիվ առևտրաշրջանառության շնորհիվ։ Սկսած Պարթև Օրոդես առաջինից, ով կառավարել է 90-ից Քրիստոսի առաջին 97 թվականներին, եւ եթե փորձենք հասկանալ այդ նույն ժամանակաշրջանն է, ինչը երբ կառավարել է Տիգրան Մեծը, ունենք նաեւ հիմնականում միջնադարով թվագրվող, օրինակ Երևանի արտադրության մետաղադրամ հիմնական գերակշիռ մասը դա խորհրդային տարիներին կամ կարող եք ասել Փալևինների ժամանակաշրջանի, Իրանի Փալևինների ժամանակաշրջանի մետաղադրամներն են։ Պարսկերեն արձանագրություններով կենցաղային իրերը նույնպես մեկ ամսում կազմակերպված ցուցադրության անբաժան մասն են։ Ցավոք մենք ժամանակի առումով չկարողացանք վերծանել, որովհետև դա հասարակ պարսկերեն չէր, այլ զուտ լուրջ մասնագետների միջոցով պետք է վերծանել, որովհետև տարերը միմյանց մեջ կարելի է ասել խսկած գրություններով էլ, այդպես պատճառով առայժմ մենք չկարողացանք դա կատարել։ Տնորեն Ալյոշա Հայրապետյանը նշում է, Իրանի թանգարանների հետ համագործակցության պլաններ կան, նաև իրանցից զբոսաշրջիկների հոսք ապահովելու մեծ ակնկալիք ունեն։ Այժմ միջազգային լրահոսից Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը օրենք է ստորագրել, ըստ որի հանձնարարվում է ազգային հետախուզությանը գախնազերծելու կորոնավիրուսի ծագման վերաբերյալ որոշ տեղեկություններ, տեղեկացնում է Սպիտակ տունը։ Մենք պետք է ամեն ինչ պարզենք համոզվելու համար, որ կարող ենք ավելի լավ կանխել համաճարակներն ապագայում։ Իմ վարչակազմը կշարունակի ուսումնասիրել կորոնավիրուսի ծագման հետ կապված բոլոր գաղտնի տեղեկությունները, ներառյալ այն վարկածը, որ վիրուսը կապված է Ուհանի վիրուսաբանության ինստիտուտի հետ, գծել է Բայդենը։ Միջազգային մուսնորություներին ծանոթացեք համարոտ տեսաշարով։ Օլաֆ Շոլցը պատմել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցների մասին։ Գերմանիայի կանցլերն ընդգծել է, որ կողմերը փողզիջման չեն գնում և պահպանում են ուկրաինական հակամարտության վերաբերյալ իրենց տեսակետների արմատական տարբերությունները։ Չինաստանի ղեկավար Սի Ցինփինը հայտարարել է, որ երկրի ղեկավարի պաշտոնում վերընտրվելուց հետո առաջին օտարերկրյա այցի համար ընտրել է Ռուսաստանը, քանի որ դա համապատասխանում է պատմական տրամաբանությանը։ Նա ընդգծել է, որ Ռուսաստանի Դաշնությունը և Չինաստանը խոշոր տերություններ և ռազմավարական գործընկերներ են։ Ճապոնիայի վարչապետ Ֆումիո Կիսիդան չհայտարարված այցով մեկնել է Ուկրաինա, G7-ում նախագահող Ճապոնիայի ղեկավարը մեծ յոթնյակի միակ երկրի ղեկավարն է, որ մինչ այժմ չի այցելել Կիև։ Իրանի և նրա ժողովրդի նկատմամբ թշնամանքն ԱՄՆ վարչակազմի արտաքին քաղաքականության անբաժանելի մասն է։ Նման հայտարարություն է արել Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը, մեկնաբանելով Նորուզի տոնի արթիվ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հայտարարությունը։ Ֆրանսիայում տասնյակ մարդիկ են ձերբակալվել մի շարք քաղաքներում տեղի ունեցած ցույցերի ժամանակ։ Ցույցերին նախորդել էր խորհրդարանում քվեարկությունը, որի արդյունքում նախագահ Էմանուել Մակրոնի կառավարությանը հաջողվեց խուսափել անվստահության քվեից։ Այժմ մարզական լրահոսից Հայաստանի ազգային հավաքականը մարտի 20-ին բացմարզումներ է անցկացրել Ավանի ֆուտբոլի ակադեմիային, որին մասնակցում էին նաև երկրպագուներ և լրագրողներ։ Մարզումից հետո Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը Էդուարդ Սպերսյանին հանձնեց Հայաստանի հավաքականի 2022 թվականի լավագույն ֆուտբոլիստի մրցանակը։ Մարզական մյուսներին ծանոթացեք հաջորդիվ։ Ամերիկյան Ինտեր Մայամի ֆուտբոլային ակումբը Լիոնել Մեսիին կառաջարկի բաժնե տոմսերի 5%-ը, որպեսզի արգենտինացին համաձայնի հանդես գալ ԱՄՆ-ում։
Թուրքիայի հավաքականի գլխավոր մարզիչ Ստեֆան Կունցը հայտնել է, որ թիմի ֆուտբոլիստների հետ անհատական զրույցներ է ունեցել Հայաստանի հետ միջազգային հարաբերությունների վերաբերյալ մարտի 25-ի հանդիպման ընթառաջ։ Մոնտենեգրոյի Պետրովաց քաղաքում ընթացող շախմատի կանանց Եվրոպայի անհատական առաջնության երրորդ տուրում հայ շախմատիստուհիներ Էլինա Դանիելյանը, Լիլիթ Մկրտչյանը, Պոլինա Կովակը և Սուսաննա Գաբոյանը հաղթանակ են տարել։ Գոլ պարբերականը հրապարակել է 2023 թվականի ոսկե գնդակի հավակնորդների թարմացված աղյուսակը, որը շարունակում է գլխավորել արգենտինացի Լիոնել Մեսին։ Նրան հաջորդում են Էրվինգ Հոլանդն ու Կիլյան Մբապեն։ Այժմ էլեկտրաէներգիայի անջատումների մասին Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ մարտի 22-ին պլանային օրոքման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասանելի էլեկտրամատակարարումը. Վայոց ձորի մարզ ժամը 11-ից 13-ը, Եղեգնաձոր քաղաք, Անդրանիկի փողոց և Երևանյան խճուղի մասնակի, Կոմիտասի և Շահումյան փողոցներ մասնակի, Անտառային տնտեսության շենք, Գետապ գյուղ, Գլաձոր և Շատին գյուղեր մասնակի, Սյունիքի մարզ ժամը 11-ից 17-ը, Աղիտու, Նորավան, Բաղադին և Որոտան գյուղեր։ Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների, ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաև այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 և 08080 շուրջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Այժմ եղանակի մասին համարոտ, մարտի 22-ից 26-ը առանձին շրջաններում սպասվում են տեղուններ, առանձին հատվածներում մառախուղ, մարտի 22-ից 24-ը որոշ շրջաններում 3-ից 5, իսկ Սյունիքում և Արցախում օդի ջերմաստիճանը կբարձրանա 6-ից 8 աստիճանով։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։